Բարև ձեզ, եթերում մարդու իրանքները այնպես ինչպես կա հաղորդաշարի հերթական հաղորդումն է, և այսօրվա մեր հյուրն է իրավունքի ուժ հասարակական կազմակերպության ղեկավար, լրագրող, իրավապաշտպան Արման Ղարիբյանը։ Բարև Արման ջան, երևի թե ճիշտ կլինի միանգամից դու անցնենք, որ ավելի բնական է, որովհետև մենք շփվելուց արդեն ծանոթ ենք։ Մերսի, ինքորս ենք հետևած Այս կզրուցենք։ Արման ջան, այ լրագրողների հետ կապված ես վերջերս նկատել եմ, որ կարծես թե ինչ-որ լարվածություն կա, միգուցե ես եմ նոր սկսել նկատել, լարվածություն շատ արդեն վաղուց կա, բայց ես նկատել եմ, որ օրենս դրական փոփոխություններով, հա, ինչ-որ անթակ շեշտելով լրագրողների մեղքը շեշտադրելով, ճակերտավոր մեղքը շեշտադրելով, անթակ փորձում են նոր թիրախ գտնել, և կարծես թե իրավապաշտպաններից անցել են իրավապաշտպանների մաս կազմող նաև, հա, իրավապաշտպանության ոլորտում աշխատող լրագրողներին։ Իսկապես այդ խնդիրը կա, որպես մասնագիտական, հա, գործնեությունական ասնող կազմակերպություն, իսկապես այդ խնդիրը կա։ Իսկապես ճիշտ ես նկատել, խնդիր կա, և կարելի ասել նույնիսկ այս տարի չէ, 2016-ից է իմ կարծիքով այդ սկսել թիրախավորումը լրագրողների, ըստ էության Սասնա ծռերով չսկսվեց, բայց ավելի ամրապնդվեց, որովհետև ես հիշում եմ դրանից առաջ Բաղրամյանն էր, երբ որ որոշ լրագրողներ հարցակվել են եւ այլն, բայց դեռ այդքան չէր թիրախավորումը, ճիշտ այլի կան մեր գործընկերներից, որ ուժել են եւ հարցն են քրեական գործել, բայց բացի գնդի գրաման ժամանակ շատ հատկանշական էր, երբ բոլորը իշմեմ, որ լրագրողներին ասել էին, դուք հավաքվեք միտեղ, իբր ապահով զոնա, որպես որ հեսա կարող է Բախում լինի եւ այլն, մենք ձեր ապահովության համար ասում ենք հավաքվեք այդտեղ, ու իմ հիշելով առաջին հենց այդ պայթուցիկ բաները հենց այդ հարցում էին դրանքեր, այսինքն ըստ էության փորձեր գնացել հենց լրագրողներին պատժելու, չէ՞ որ այդ օրերին նույն Բաղրամյանի ցույցերի, նույն ՊՊԾ-ի դեմ այդ ուղիղ հեռարձակումները մեր գործընկերների այդ օր ու գիշեր չքնած վիճակով այդ ամբողջ լուսաբանումը երևի թե իշխանությունը չէին մարսել, և ինչ որ մի ձև ուզում էին պատժել, և ըստ էության ՊՊԾ-ի գնդով էլ ավելի իմ կարծով սաստկացավ, հա, այդ ճնշումները մեր գործընկերների նկատմամբ, պլյուս ես կարծում եմ, որ երբ որ փոխվեց նաև վարչապետը, դարձյալ ինչ որ մտնոլորտ փոխվեց, և երբ որ Հովիկին փոխարինեց Կարենը, շատ այդ միջավայրը կարծում եմ էլի այդ առումով, այսպես ասած, մխտրվեց, այս լրագրողների դեմ ինչ որ ոչ օֆիցիալ, ոչ էլ պատերազմ հայտարարած լինի այս իշխանությունները, և ամեն առիթով ես կարծեմ մի ժամանակ հոդվածել էի գնացել, որ սկսած Սերժ Սարգսյանից, այսինքն ամենաբարձր պաշտոնը, որ կարելի է դեռևս երկուն զբաղացնել, այդ աստիճանից սկսած բոլորը սկսել էին գտնել տարբեր հարցերում մեղավորների, և այդ մեղավորները լրագրողներն էին, և թե նախագահի պաշտոնը զբաղեցնող անձներ իր հերթին կշտամբում, թե վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, ես հիշում եմ, Կարեն Կարապետյանը գնացել էր Գյումրի, և երբ որ գյումրեցի լրագրողներ իրեն կոպիտ ասած հարցակող էին անում, որ եկել եք այստեղ դեր Գյումրիից էլ խոսում, երբ որ մարդիկ դեռ Դոմիկներում են ապրում, սա դեռ աղետի գոտի է մեզ համար, Կարեն Կարապետյանը այսպես սկսեց մեղադրել, թե այ ձեր դուխը տեղը չի, դուք այսպես մխտար տրամադրություն ունեք, և դրա համար մեր երկրի վիճակը վատ, այսինքն նույնիսկ այն, որ աղետի գոտին չի վերականգնվում, պարզվում է դրա մեջ ենք մենք մեղադրել, որ բոլոր, չգիտեմ, ոնց այդ կտակարաններին դες, բոլոր 7 մահացու մեղքերում երևի մեզ հասցրեցին մեղադրել, և ես կարծում եմ, որ սա իրականում հենց այդ բաց թողությունը կար, և բարձր, այսպես ասած, էշելոններից տրվեց, հետագա մենք տեսնում ենք, գրեթե կարելի ասել ամեն, եթե չասեմ ամեն օր, ամեն շաբաթ մի այդպիսի բան իմ լրահոսում հայտնվում է, որ այսինչը լրագրողին ասեց, այսինչ բառը, այսինչը փորձեց լրագրողի կամերան խլել, այսինչը խփեց կամերան գցեց և այլն, այսինքն հասկանալի է, թե երկրի նախագահի պաշտոնը զբաղեցրած անձն իրեն թույլ տալիս կամ վարչապետն իրեն թույլ տալիս այդ որակի գնահատական էր տալ մեր աշխատանքին, ապա մյուսների համար ձեռքերը ազատ արձակը բերանը, հա, այսպես ասած բացա, որպեսզի և հայոյ են, և վիրավոր են, և այդ տենդենսը իսկապես կա արդեն երկրորդ տարին է, պլյուս օրենսդրական ինչ-որ բաներ են փորձում հիմա, անդադար փորձում մեզ բերեն ավելի պատասխանատու դաշտ, պարզվում մինչև հիմա մենք շատ անպատասխանատու էինք աշխատում, հիմա փորձում մեզ լրագրողներից բերեն պատասխանատության դաշտ, և նաև օրենքներով են փորձում մեզ սահմանափակել, ինչպես գիտես, այդ ինֆորմացիա ազատության մասին օրենքում են փորձում որոշակի փոփոխություններ մտցնել, այսպես անձերի անձնական տվյալների պաշտպանության հարցը առաջ գալիս, և ելի դարձյալ առաջինը մենք
մենք ենք լրագրողներս։ Մի խոսքով, կարծում եմ, որ Հայաստանում իսկապես ռեգրես է այդ առումով, թե մարդու իրավունքների պաշտպանության և թե լրագրողների, ինչպես դու ասացիր, նաև որտեղ լրագրողները իմ կարծիքով մարդու իրավունքների պաշտպանության մի մասնիկ են կազմում, որովհետև այսօր ով է բարձրացնում մարդու իրավունքների խախտումների մասին կամ իրավապաշտպան հասարակական կազմակերպությունները կամ լրատվամիջոցները, որոնց մեջ շատ է նաև իրավապաշտպան լրագրողները։ Եվ այս երկու խմբին պետք է ճնշել ինչ-որ ձև և այդպես փորձեր արվում են և իրավական դաշտում, և անձնական, կիսագողական, ասեմ, այսպես այդ հարթության վրա, եթե Պաշտոնյանը իր մասին է հաճախ խոսքը, բայց եթե մենք տեսնենք ինչ կիսագողական բազարներով են լրագրողների շփվում, և ի պատիվ մեր կոլեգաների, ես պիտի ասեմ, որ բավականին նրանք կոռեկտ են իրենց պահում։ Ես տեսնում եմ, եւ նույնիսկ երբեմն բարկամ ասում, ինչ են այսքան զուսպ լրագրողները, ինչ են այսքան հանդուրժում, ասենք, չգիտեմ, Ծառուկյան Գագիկ մեկը կարա թույլ տա իրան իրենից շատ ավելի կրթական ցենզով բարձր լրագրողին ինչ-որ վիրավորական արտահայտություն թույլ տա, բայց մեկ էլ տեսնում ես լրագրողը, որ շատ զուսպ, այսինքն ինքը պրոֆեսիոնալիզմը չի իջեցնում այդ մակարդակին, բայց մեկ, երկու, երեք, երբ մենք հանդուրժում ենք, մենք լռում ենք և տեսնում ենք, որ արդեն մթնոլորտ է այսպիսին է, որ կարելի է վիրավորել լրագրողի, կարելի է կշտամբել, մեղադրել երկրում ծառացած բոլոր խնդիրների մեջ և իսկապես հանրության մեջ ինձ թվում է նաև լրագրողներին դիսկրեդիտացիայի խնդիր կա, հա, այդեն չգիտեմ ես բառը, որակազրկելու խնդիր կա, այսինքն եթե մինչ օրս հանրության մեծամասնությունը հետևում էր և արդեն զանազանում էր, ինքը գիտեր, որ լրատվամիջոցից կարելի է արդար ձայն լսել, հիմա գնում է մի տենդենց, որ բոլոր լրագրողներին ուզում են ուղղակի որակազրկեն, որպեսզի հասարակությունը մտածի, որ բոլոր լրագրողները ինչ-որ վատ մթնոլորտ, այդ գաղջ մթնոլորտը, ոնց որ Սերժ Սարգսյանն էր ասում, թե մենք ենք պարզման մեղավորը, որ երկում գաղջ մթնոլորտը, և այդ մեզը գցել մեր վրա և հասարակությանն էլ տրամադրել լրագրողների դեմ, որպեսզի մեր խոսքը այլևս արժեք չունենա, սա ամենավտանգավորն է, որ կարող է արվել Հայաստանում, և եթե մենք այդպես ծիճկայինք դնում միջազգային ազգայիններում ասելով, որ մեր մոտ խոսքի ազատությունը և ով ինչ ուզում գրումը, այո, առերես, օնլայն դաշտում լրագրողները գրում են ինչ ուզում են, մենք հեռուստաընկերությունի մասին չենք խոսում, բայց այդ խոսքը այնքան է արժե զրկվել, այնքան է տարատեսակ, դեղին, չգիտեմ, տարբեր գույներով եւ հա մամուլներ ստեղծվել օնլայն, որոնք այնքան աղբ են տարածում, որ հասարակ ընթերցողի մոտ տպավորություն է ստեղծում, թե բոլոր լրագրողները այս տեսակ աղբ արտադրող են, որ խոսքի արժեքը ուղղակի այդքան ցածրացրել է, և եթե նույնիսկ դու խոսք ասում ես, քո խոսքը չի հնչում, չի լսվում այդ աղմուկի մեջ, այդ զանազան կայքերի ծեղող, հա, լրահոսի մեջ, և եթե նույնիսկ լսվում է, ապա ամենաբարձր ազյանից այնքան են որակազրկել, որ մարդիկ ուղղակի վստահությունը կարող է կորսածել են քո խոսքի նկատմամբ։ Լավ, իսկ տարբերակալությունը, օրինակ ես ընթացքում համլսում էի, համտածում էի, օրինակ ես եթե լրագրող լինեի, ինչ պիտի անեի։ Այս մի քիչ դժվար եմ, անկեղծ դժվար եմ պատկերացնում, ինչ կարելի է անել դաշտը ավելի կամ մաքրելու, կան չոր գործընթաց մաքրելու, հա, ասենք, զտելու, ցույց տալու, ապացուցելու, որ սա վաճառված է, սա վաճառված չի, սա ինչ-որ մեկի էմն է, իսկ սա ուղղակի անկախ լրատվամիջոց է և ինքնապաշտպանվելու նաև, միգուցե միանալ, միասնական ինչ-որ իր գործում դնել։ Հարցա, ես ինքս այդպես պատրաստի բաղադրատոմս, ոնց որ դրա բաղադրատոմսով չեմ եկել, հա, որ Պակիստանը տամ, կարող ենք միասին մտածել տեղում, այսինքն նախ եւ առաջ ամենակարևորը քո գործը շարունակելն է, անկախ նրանից ինչ տարատեսակ անուններով ու մականունավոր մարդիկ քեզ ինչ պիտակներ կգցնեն, դու քո գործը պիտի անես, որտեղ քո գործը հանրության տեղեկատվություն մատուցելն է եւ հանրության ուշադրությունը բևեռել է ճիշտ խնդիրների վրա, ոչ միայն զուտ ինֆորմացիա տալու, այլ դու պետք է լինես ինդիկատոր, հա, որ հանրությունը հասկանա, որ քո հոդվածներով կամ քո նյութերով է, որ պիտի հասկանա խնդիրները, որոնք են, այսինքն անել այն, ինչ որ դու անում ես եւ անել լավորակով, դա առաջնահերթ։ Եվ երկրորդ, չգիտեմ, տարատեսակ չինովնիկներից որպես պաշտպանության միջոց, ես շատ ուրախ կլինեի, եթե մենք լրագրողներս կարողանայինք բոյկոտել այդպիսի չինովնիկներին, այստեղ գուցե միասնականություն դրսևորենք, իդեպ մի դեպք եղավ, ողջունելի էր այդ դեպքը, հիշում եմ, երբ որ հրապարակի թղթակցին Ռուբեն Հակոբյան անունով պատգամավոր մեկ ֆիզիկական ուժեր կիրառել, և անկախ նրանից տվյալ լրագրողի մասին ինքը ինչ էր իրանքներ տարածում, անկախ նրանից տվյալ անձի մասին ինչ կարծիք ունեինք մենք իր կոլեգաները, և ես հիշում շատ էի ուրախացել, որ ազգային ժողով լուսաբանող, հա, լրագրողները պարզապես բոյկոտեցին ու չգնացին այդ անձի ասուլիսին, սա կարծում լավագույն ձևն է, այսինքն մենք լրագրողներս
դառնում ենք իրենց համար խոսափող, որ իրենք լինեն եւ պոպուլյար, եւ հանրության աչքի առաջ, եւ վաճառվող ընտրություններին որոշակի կրեդիտներ ստանան այդ պոպուլյարության հաշվին։ Զրկենք նրանց խոսքից, սա իմ խորհուրդը, եւ ավելին, եթե տեղում բարբախտաբար ես այդպես իրավիճակներում չեմ լինում, քանի որ այդպես չի ստացվում, որ բազեն ինչ-որ մեկ հետից կոմենտ վերցնեմ, բայց հաճախ տեսնում եմ, հա, վիդեոներ, կարծում որ տեղում այդ լրագրողներ, որ տեսնում են իրենց կոլեգային վիրավորում են, ոչ թե պիտի ծաղեն, ժպտան այդ հիմար չինովնիկի ասածից, այլ պիտի բոլորով միանշանակամ իրենց կամերաները անջատեն, ասեն վերջ, մենք էս եթեր չենք տալիս քո այս տգետ խոսքի պատճառով, կամ ուղղակի պետք է իրեն տեղում կշտամի ու ուղղակի հարցակվեն իր վրա ոչ մաստով, եւ ասեն, «Էսինչ ես դու քեզ դուլ տալիս, ով ես դու»։ Այս հարցը պետք է իրան տան։ Քանի դեռ սա չի արվում, իհարկե իրենք այդպես իրենց թևավորված են զգում։ Այդ առասարակ կարծում եմ, որ լիակատար համախմբում մեդիադաշտում գրեթե անհնարին է, որտեվ հասկանալի է, որ հիմնադրված պահից տարբեր մեդիաներ տարբեր նպատակներ են հետապնդում, ուստի այստեղ մենք մեր նպատակները բախվում են, չի խաչվում։ Իրենց կարծում եմ կոնկուրենցիան շատ մեծ է, ու կոնկուրենցիայի պատճառով չեմ պատկերացնում, որ պիտի այդպիսի բան անեն։ Այսինքն, չգիտեմ, նույնիսկ ես այսպես եմ կարծում, նույնիսկ եթե ես լինեմ իշխանական կայքի կամ հերոստանգերության լրագրող, եւ տեսնեմ, որ իմ անդիմադիր դաշտի լրագրողին ինչ-որ մականունավոր մեկը վիրավորում է, ես իրան կբոյկոտեմ։ Ես չգիտեմ, այսինքն մի քիչ կոպիտ ասած թասիբի հարցել է, որովհետեւ այսօր իրան վաղը ինձ այս զգացողությունը պետք է հիմա ունենանք, եւ ասում լավ էր, այդ մի օրինակ ունենք, իհարկե այդ հրապարակի թղթակցին ծեծող ըստ էության իշխանական դեմք չէր, այսինքն ժառանգություն խմբակցություններ ներկայացան, որը մի քիչ պարզ չէր, բայց ըստ էության անդիմադիր խմբակցությունն էր հազգային ժողովը, եւ երևի նրան բոյկոտելը շատ ավելի հեշտ էր, ասենք շատ ավելի դժվար կլինի, եթե դա լինի այնտեղ Սամվել Ալեքսանյան, ինչ որ այնտեղ գեներալներ կան, իրանք, այսինքն նրանց անձինք, ովքեր իշխանական են եւ շատ սիրելի են, շատ լրատվամիջոցներ սիրում են իրենց մեջ բերել եւ իրենց հիմար վիդեոներով քլիքեր հավաքել, այստեղ է որ կարող է չդիմանային գայթակղությանը եւ ելի վազային հետեւից, բայց ամեն դեպքում լապտոպի գլավի վրա ֆիքսենք, որ մի դեպք այդպեսի ունեցել ենք բոյկոտի, եւ ամեն դեպքում տարբերակ կա։ Հա, չէ, տարբերակ միշտ է, մի լավ խոսքա, որ ասում ես, նույնիսկ եթե քեզ կուլ են դրվել, դու առնվազն երկու ունես։ Հիմա եկեք չմոռանանք, որ երկեր միշտ կան եւ դիմենք այդ երկերին։ Այդ դատարանների հետ կապված, այստեղ ասում եմ, մեր հետաքրությունները համընկնում են։ Օրինակ մենք շատ հաճախ հանդիպում ենք դիտորդները, հատկապես հանդիպում են խնդրին, որ լուսաբանելու տեսակետից դժվարություն են ստեղծում։ Նույն օրինակ վառ օրինակներից, ասենք Ժիրայր Սեֆիլյանի դատավարությունը, երբ ձևականորեն ասցին, որ վկաներին են հարցակննելու, այնինչ իրական նպատակը սեփական խայտառակությունը ծածկելն էր, հա։ Օրինակ հաճախա լինում, որ դատարաններում խնդիր է առաջանում, ո ինչ տիպի խնդիրն է։ Օրինակ մեր հիմնական խնդիրը երևի տեսաձայնագրություն թույլ չտալը, հատկապես այն գործերը, որտեղ որ դատախազությունը, դատարանը պետք է որ խայտառակ լինի։ Ինչ խնդրի հետ եք բախվում ձեր կազմակերպությունը։ Միանգամայն համաձայն եմ, շատ է լինում այդպիսի խնդիրներ, եւ այս վերջից դա էլ է սրվել, այսինքն ընդհանուր լիագրողների դեմ էս ճանչման կամպանիան, նաեւ դատական ինստիտուտաբանող լիագրողների դեմ ուղված։ Եվ ասեմ, թեև այս պայն տպավորությունը, որ Սասնացրը, Ժիրայր Սեֆիլյան այս գործերով են, բայց նոր խնդիր չի։ Այսինքն տեսանկարանում արգելելը կան դատավորներ, որ իրանց պրակտիկայի մի հստակ մի մասն է, մի կայուն մի մասը։ 5 րոպե նկարանում եք դեր ուղղել։ Եվ մենք մեր կազմակերպության հետազոտությունները անցկացրել 40-ից ավելի լրագրողների հետ, մենք հարցազրույցներ ենք անցկացրել, չկա մեկը, ով ասի, որ ես երբեք խնդիր չեմ ունեցել կամ չեմ տեսել, որ իմ կոլեգան խնդիր ունենա։ Այսինքն դատական ինստիտուտաբանումը, դրմբաց դատական ինստիտուտը ենք բնականաբար խոսում, ազատ է, դա հասկանալի է, թեև լինում են դեպքեր, հետագայում կպատմեմ, որ դա էլ են փորձ ժամանակակետ, բայց գլոբալ քան որ օրենքով ազատ է, այսինքն լրագրողը մուտք ունի, լրագրողի նաև դատական ինստիտուտը ձայնագրելու իր ավունքն էլ օրենքով սահմանված է, եւ ոչ մեկ չի կարող այստեղ էլ խանգարել։ Այդ տեսանկարահանում, լուսանկարահանումը, քանի որ թողնված է դատարանի որոշմանը, ես կասեի դատավորի կմահաճույքին, այստեղ է որ տարբեր դատավորներ միանգամայն տարբեր մոտեցումներ ունեն։ Կա դատավոր, որի հետ խնդիր չկա, դատավորներ, այսինքն չգիտեմ, 5-10 գուցե անուն կարողանամ տալ, որոնց հետ մեր կոլեգաներն ասում են, որ ես գիտեմ, եթե դատավոր, այս դատավորի մոտենիստը, ես կամերայով մտա, ներս վեր, ես հանգիստ նկարում եմ։ Բավական անգամ չդիմել, ուղղակի ձեռքով։ Ինքը տեսնում է նույնիսկ կամերան, դատավորը կա, հարցնում է կողմերի ինչպես եւ կարգն է, եւ կողմերը սովորաբար խնդիր չեն ունենում, նկարահանվում։ Բայց կան դատավորներ, որ անգամ եթե կողմերը խնդիր չունեն, այսինքն դատախազը, որ իր խայտառակ
մեղադրականով այգել, ասում է, օքեյ, թող ինձ նկարեն, դատավորը որոշում որ չի կարելի նկարել, կամ առաջին 5 րոպե։ Այս մի անհասկանալի երևույթ է եւ ցավոք սրտի տարբեր սերնդի դատավորների մոտ են հանդիպում։ Ես կուզեի ասել, որ սովետական միության ժամանակվա չինովնիկների սովորույթն է, բայց վարսումա չէ, կա նաեւ երիտասարդ դատավորներ, որոնք դեմ են։ Եվ իհարկե կա նաեւ լավ օրինակներ, նույն ավագ սերնդի դատավորների մեջ կա լավ օրինակ եւ երիտասարդների մեջ։ Ընդհանուր առմամբ մի քանի պատճառ կա։ Առաջինը, դատավորները ազատ չեն, դատավորները կոռումպացված են եւ դատավորները գրագետ չեն։ Այս մի քանի բան ասի, բայց ընդհանուր մի, այսինքն իրենց անձնական խնդիրներից ելնելով։ Եթե դատավորը եկել է դատարան հանրային փողերով, այսինքն ինքը այդ պաշտոնը զբաղեցնում է մեր բյուջեից ստացված աշխատարձով, որը գոյանում է մեր բոլորի տված հարկերով։ Եթե ինքը եկել է ին վճարած հարկերով հանուն Հայաստանի Հանրապետության իրականացնելու արդարադատություն եւ ինքը ամեն ինչ անելու է, որպես այդ արդարադատությունը իրականանա, ապա ի՞նչն է խնդիրը, որ ինքը չի ցանկանում, որ դա լուսաբանվի եւ ամբողջ այսպես ասած աբիոմով, այսինքն լիակատար լուսաբանումը դա նաև տեսանկարահանումն է, որովհետև այսօր շատ լրատվամիջոցներ, անկախ նաև հեռուստաընկերությունն է թե ոչ, առաջնային են դարձել վիդեո նյութեր տալը, այսինքն կան անգամ լրատվամիջոցներ, եթե որոնք չունեն վիդեո product, ուրեմն չունեն եւ նյութ, այսինքն արգելել վիդեո նկարահանել նշանակում արգելել լուսաբանումը, որովհետև այդ մարդը չի գնալու դրեի տեքստը, շատ են այդպիսի միջոցները։ Եվ եթե դատավորը վստահ է իր իրավական գիտելիքների վրա, վստահ է, որ ինքը արդար դատական արդ է կայացնելու, ինչն է իրեն դրան ոչինչ չի կարող հանգարել, ասեմ ավելին, ինքը շահագրգիռ կլինի, որ նկարահանեն եւ մեր դատարանների առանց այդ էլ հեղինակազրկված անունը ինքը կարող այդ օրինակով բարձրացնել, որ ցույց տա գոնե պրոցեդուրալ առումով, թե որքան հարգված են կողմերի իրավունքները, որքան հարթ եւ հարգանքի միջավայրում են անցնում դատական իստերը։ Եթե սա չի արվում, ուրեմն դատավորը կամ կոռումպացված է եւ վախենում է, որ քսի կոռուպցիոն ռիսկերը կնկարահանեն, կամ պրոցեդուրալ առումով չի դիրապետում process-ին եւ բաստողումներ է անելու, ինչի ծամաճում է, եւ երրորդը, որը անձնական է, գուցե կոմպլեքսավորված է եւ իսկապես չգինեմ, ասենք ինքը հավանում մտածում է, որ քիթը շատ մեծ է եւ կա դրուկ ես շայերում, ծիծաղելի բան եմ ասում, բայց դա կարա իրո գործի, որովհետեւ կամերայի հետ աշխատելը դա եւ հեշտ բան չէ, թե եւ այդպես չեմ կարծում է լեգում է դրման եւ ֆիքսում է դատավորի, հա, միմիկայի վրա, այնուամենայնիվ կարա դա էլ, որտեղ ես մեր գործընկերներին ինչ պատմել եմ, որ դեպք է եղել, որ անգամ տղամարդ դատավորը կարող են գալ եւ ասել այսօր ցաներված լավ չի ինձ մի նկարեք, այսինքն անգամ սերից իրենք իրենց արտաքին տեսքը շատ այդպես կա։ Եթե լավ է որ իրանք արտաքին տեսքը դեր իրանք իվերտու պետությունն են ներկայացնում, բայց սա Իրեք դա ամենակարևորը չի, իրանց աշխատանքի մեջ։ Միանշանակ կարևոր չի, Վերթոլինին ամենա նույնիսկ թափթփված տեսքով դատավոր եւ կարծեմ արդարադատություն, կարծեմ բոլոր ակնոնը միան ուրախ կլեն եւ ընդհանրապես համառությունը։ Այսպես, այսինքն ամենատարբեր պատճառներով դատավորը կարող է ուղղակի կապիզներ անել, քմաճություններ անել եւ արգելել դատական նիստերի տեսանկարահանումը։ Սա մի լուրջ խնդիր է, որովհետեւ մեր կարծիքով օրենքի բաց կա։ Տեսեք, ամենալավ օրինակը ձայնագրության հետ համեմատելն է։ Ձայնագրությունը տրված է օրենքով, մենք երբեք գրեթե երբեք խնդիր չենք ունենում։ Մտանք մենք ոչ մեկի կարիք չունենք հարցնելու, ոչ մի կաշկանդացություն, ասեցի ձայնագրեցի։ Տեսանկարման հետ կա խնդիր, ստացվում է, որ դա լրագրողը պետք է հարմարվի ամեն դատավորի կապիզներին, փորձի լեզու գտնել, փորձի լավը լինել նրա համար, իշխուր տարբեր միջոցներ կիրարկան, փորձի կռիվ տա, դա էլ է տարվում, ասենք դա ոքինքի քեզ չստրի, բայց կռիվ տաս հասնես քո իրավունքին։ Եվ իմ կարծիքով եւ մեր կազմակերպության կարծիքով պետք է օրենսդրական փոփոխություն լինի եւ հստակեցվի տեսանկարահանման եւ թույլտվության եւ արգելքի հիմքերը։ Ներկայումս չկա, ուղղակի թողնված է դատավորի որոշմանը եւ այն որ դատավորը կարա որոշի, որ օքեյ, նկարահանեք, բայց 5 րոպե, դա որևէ օրենքով գրված չէ, այսինքն դա իրենք իրենց հորինել են այդ պրակտիկան եւ սա շատ ապահով պրակտիկա է դեպ։ Դատավորները գալիս են առաջին րոպեն, բիզնես լավ գիտես, ի՞նչ է կատարվում դատարանում։ Պատմեք ով է ներկայացել դատական նիստին։ Քարտուղա ներկայացում է կողմերին, ահա լավ, ասել ենք այս փուլին, վերջին րոպեն բրծավ։ Այսինքն այն ամենաանշարժ թեմանն է առաջին րոպեն, որ ցանկացած դատական նիստին ամենաամփոփ դատավորն է կարող է դա անցկացնել եւ որևէ խնդիր դու չես կարող ֆիքսել քո կամերայով։ Հետևաբար տալով է 5 րոպեն ինքը ուղղակի ապահովում է իրեն, որպեսզի վստահենը, որ կամերային որոշ մի խնդիր չի արձանագրվելու։ Այլ ասեմ ավելի, որ դատավորներ կան, իրենց թույլ են տալիս հեռուստալիագրողներ ասելու, թե 5 րոպե կադրեր հավաքեն ձեզ հերիքը։ Իսկ դատավորը որոշել է, որ ինքը կարա լրագրողի տեղ որոշի, թե իրան ինչքան կադրա պետք, որ ռակուրսից ու ինչքան րոպեով։
Մենք ճիշտ է, երբեմն մենք փորձում ենք դատավորներին սովորացնել արդարադատությունը իրականացնելը ոնց է, բայց դա էլ ճիշտ է, այսինքն ամեն մարդ իր գործը պետք է անի։ Դատավորը թող իրականացնի արդարադատությունը, ես լրագրողս իրականացնեմ իմ նկարահանումը ինչպես որ ճիշտ եմ գտնում, եւ այստեղի ցուցումներ տալ պետքի, ինձ ապօրինի եւ կմահաճորեն սահմանափակել պետքի, եւ ես հուսով եմ, իդեպ արդեն զգացվում է դաշտում լրագրողների համախմբվածությունը այս առումով, որովհետեւ արդեն ռուսեն ասած դաստալ, հա, արդեն ստեղներ է հասել։ Այնքան են գնում հատկապես հերոստա նյութ ստեղծող լրագրողները, նույն կոնշած Ժիրայ Սերֆյանի գործը, որ գնում է եւ լրագրողը ինձ պատմում, ես չեմ կարող ուղղակի նյութ տամ, եթե ես չունեմ կադր։ Արի է դատավորին բացատրի, որ ես պիտի նյութ տամ, ես վիզուալ պատկեր պիտի ցույց տամ իմ դիտողին, որտեղ իմ դիտողը իմ ընթերցող չի, բայց այնց մեկը։ Եվ կարևոր է, որովհետև կարծում եմ, որ նաև քաղաքական գործերով հստակ հրաման կա, որ հնարավորինս կապը թուլացնել ամբաստանյալ հանրություն։ Իսկ այդ կապը ոնց էր լինում, մենք տեսել ենք, օրինակ Շանթի դատավարության գործով, երբ որ ի պատիվ մնացական Մարտիրոսյանին, ես պիտի ասեմ, որ նա որևէ խնդիր չի առաջացել լրագրողների հետ, եւ Շանթը գալիս էր քաղաքական հայտարարություններ էր ասում, նա օգտագործում էր այդ ամբիոնը, չէ՞ որ այդ մարդը փակված է։ Նույնիսկ եթե այդ մարդը հանցագործ է եւ իրան վերջում դատապարտել, ինքը փակված է եւ ինքը չունի խոսքի ազատություն, եւ ինքը քաղաքական ֆիգուրա, նույնպես Ժիրայ Սերֆյանը, անկախ նաեւ մեկի մասին ինչ են կարծում, անկախ նաեւ ինքը հերոսը թե հանցագործ, ինքը ուզում է իր խոսքը տեղ հասցնել եւ ուզում է, որպեսզի այդ խոսքը միջնորդավորված լինի հնարավորինս քիչ, այսինքն ոչ թե ես վերապատմեմ ինքը ինչ էր ուզում ասել, այլ ես ցույց տամ ինքը ինչ էր ուզում ասել։ Եվ սա իշխանությունները շատ լավ են հասկանում եւ հնարավորինս համանափակում են մեր իրավունքը եւ իր իրավունքը նաեւ լսելի լինելու։ Այսինքն այստեղ քաղաքական նպատակներով դարձան ուժ մենք լրագրողներից, որովհետեւ դա Ժիրայ Սերֆյանն է, դա Շասնաց Ռենեն, ովքին կոչերը կարող են որոշակի խմորումներ առաջացնել հանրությունում, եւ դա համանափակին լավ հնարավորություն տալիս է իրենց գործող օրենսդրությունը։ Այ մենք պատրաստվում ենք այս նպատակով նոեմբերին արդեն հանդես գալ կոնկրետ օնեստրական առաջարկներով։ Ես եմ ուզում հարցնել պատրաստումը կազմակերպության անունից։ Այո, կազմակերպության անունից, եւ դա հիմնված է դաշտից եկող պահանջի, այսինքն մենք ինչպես ասացի 40-ից ավելի լրագրողի կարծիք հարցրել են։ Ձեր կարծիքով կարիք կա օնենքի փոփոխության եւ նրանց չնշող մեծամասնությունը միանշանակ ասում այո եւ տարբեր առաջարկներ ունի։ Այս ցուցակի մեջ մեզ էլ կարող եք ասել, կարող եք ասել այո, լրագրողներ չեն, բայց դիտորդներ են, որոնց որ համար նյութ հավաքելը, վիզուալներ ունենալը շատ կարևոր է։ Ինտերակտիվություն տարածելը մեզ համար ինքը շատ կարևոր է։ Ահա, իդեպ ձեր կազմակերպությունից Արման Վեզիրյան ու Լիլիթ Թադևոսյան մասնակցել են այդ հարցմանը, ովքեր եւ լրագրող են եւ դիտորդություն կառավարանել եւ իրենք էլ պնդում են, որ այո, կարիքը կա, եւ ես մի հարցն է, որ դաշտում լիակատար սոլիդարություն կա, այսինքն այնպեսի մեկը չկա, որ ասի, հա դե լավ, պրոբլեմ չի։ Նույնիսկ մարդ, ով որ թերթի լրագրող է եւ ուզում է ֆոտո անի, նույնիսկ ինքն է գիտի, որ այդ խնդիրը առաջացնում հասարակ մի հատ կադր վերցնել, այնպես որ թերթ լինի, կայք լինի, հեռուստատեսություն լինի, բոլորը միանշանակ կողմեն, որ լինի օրենսդրական փոփոխություն, եւ մենք պատրաստում ենք, գրեթե պատրաստ է այդ փոփոխությունը նոյեմբերի 10-ին հրապարակեն եւ կներկայացնենք արտադրության նախարարությանը, եւ ես շատ հուսով եմ, որ մեր դաշտը այս առումով սոլիդար կլինի եւ ինչ որ իմաստով կպնդի ու լավ իմաստով կճնշի նախարարությանը, որպեսզի առաջարկը տարվի նախարարություն եւ հետագա ազգային ժողով, որովհետեւ եթե այսպես շարունակվի, այսօր Ժիրայ Սերֆյանը բաղկլինի Պողոս Պողոսյանը եւ այսպես անդադար ուղակի մեր հետ կվարվեն ինչպես ուզում են, ոնց որ նման ենք տեսնում։ Մենք 3 օրենսդրական առաջարկ ունենք փոփոխել վարչական, քրեական եւ քաղաքացիական դատավարության օրենսգրքերում դատական նիստերի տեսանկարման հարց, եւ այնտեղ հստակ առաջարկներ ենք իրեն շարադրել նոյեմբերի 10-ին հրապարակենք եւ ձեզ էլ հայտնի կդառնա։ Շատ ուրախ եմ, ուղղակի շատ ուրախ եմ, երբ որ կազմակերպությունները ոչ միայն լուսաբանում են, հա, ինչ որ խնդիրներ են բարձրացնում նեղ շրջանակներում, հարցեր են քննարկում, այլ բարձրաձայնին ամենակարևորը օրենսդրական փոփոխություններ, ես կարծում ամենակարևորը մեր դեպքում, որովհետև իսկապես քաղաքացիական հասարակության իմաստը, այս բովանդակությունը հենց դրանն է, փորձել հասնել, այլ նաև այսպիսի քայլերով հասնել ինչ որ ռեզուլտատը սրանց ավելի կարողան երբ չկա։ Հա, դե մենք տեսնում ենք որտեվ խնդրի պատճառներին։ То есть պատճառը կարա լինի քաղաքական, որ արգելում են, իսկ իրենց հիմքը այդ օրենսդրական բացն է։ Եթե մենք եկեք մենք վերացնենք հիմքը եւ թույլ տանք, թողնենք իրենց վատ վիճակի մեջ, հա, տեսնենք այս անգամ ինչ են հորինելու, ոնց են փորձելու այս ժամանակ
համակել։ Էլի գտնում եմ ձայնագրման օրինակը, երբ որ մենք ունենք այդ զենքը օրենքով, հնա համայնա չեն կարողանում մեր այդ խնդիրը առաջացնել։ Եկեք ես էլ փորձենք օրենքով ամրագրենք եւ տեսնենք այս անգամ ինչ են հորինելու մեր համար։ Այսինքն բավականին մեծ պարտավորությունները վերցրած իր պետությունը, հա, իշխանության դրա դեպքում կառուցականքի տարբերակ չի ուղղակի չարցականքի այս խնդրի։ Սա իսկապես ես կարծում եմ մեր եվրոպական գործընկերներին համագործակցություն են նախապատրաստում ավելի լայն ընդլայնվածա տարբերակով։ Ես կարծում եմ, որ սա շատ լավ ժամանակ է ստորագրումից առաջ այս խնդիրը ելի բարձրացնել, որովհետև ունի շատ մեծ ուշադրություն գրավի։ Դեր խնդիրը մենք անդադար ենք բարձրացնում։ Ի դեպ ասեմ, որ նախկին նախարարի օրոք, արտադրության նախարարի օրոք ես հնարավորություն ունեցել եմ հանդիպելու նախկին նախարարի եւ խնդիրը ներկայացնելու, երբ որ Արտյոմ Վանցյանը նախարարը եւ նա կարծես բավականին բաց էր թվում այդ առնում, ասաց, եթե դուք այդպեսի խնդիր եք տեսնում, առաջարկով հանդես եկեք, մենք նկատի կունենանք։ Ներկայիս նախարարը չի դեմ, հիմա ինքս զբաղված ընտանեկան բռնության կանխարգելման օրենքի այդ խնդիրներով, բայց կարծում եմ, որ անկախնայից ով է նախարարը, խնդիրը չի փոխվում, լրագրողական համայնքի պահանջը չի փոխվում, այս պահանջը օրենսդրական բարեփոխումն է, եւ մենք ներկայացնում ենք եւ պնդելու ենք, որ սա, այսինքն փորձել ենք առաջ տանել, տեսնենք ինչպես կարդականք։ Դե կոնկրետ դատարանի դեպքում ասեն մեն լրագրողի ռանգը չի փակվում, այստեղ փակվում է նաեւ Ամբաստանյանի լսելի լինելու, հա, բայց հրապարակային դատաքննության սկզբունքը եւ դրված դատական նիստի, ի դեպ բացի նկարահանումից եկեք խոսենք նաեւ ապակեպատ դատական նիստերի մասին, որ երբ որ գնում է լրագրողը եւ դե յուրային են ասում, լավ, կարող ես նկարանել, բայց ապակեպատ դահլիճը, որից ձայնը գալիս է միջնորդավորված այդ բարձրախոս սարքի միջոցով, որից լրագրողները ոչինչ չեն լսում։ Եվ ես կոլեգաները անդադար ասում են, մենք գնում ենք այնտեղ եւ չենք լսում, եւ այդտեղ բազմաթիվ խնդիրներ են առաջանում։ Առաջին դու կավ սխալ լսես եւ սխալ գրես եւ այդպես դեպքեր եղել են։ Լրագրող ոնց լսել, ոնց հասկացել այդպես գրելը, հաջորդ անգամ եկել այդ նիստին եւ ասենք փաստաբան իրեն մեղադրի կստանվել է, թե ինչ ես իմ խոսքը սխալ գրել։ Երկրորդ, լրագրողը պարզապես չի լսում եւ ուղղակի չի լուսաբանում, որովհետեւ հասկանում է, որ չի կարող լուսաբանել։ Եվ ես գիտեմ դեպքեր, կարող կոնկրետ ասել, Կաշարքի վրա բռնված դատավորի այդ հայտի գործը Ղարիբյան, կարծեմ ասում, Վասա Ղարիբյան, եթե չեմ սխալվում, ազգանունը, չէ, Իշխան Ղարիբյան, Իշխան Բարսեղյան, Բարսեղյան, ներողություն, Իշխան Բարսեղյան դատավորի գործն է, որը քվում է դարձել այդ ապակեպան դալիճում, եւ կա լրագրով կոնկրետ գիտեմ, որ ասում է, ես էլ չեմ գնաց այդ նիստին, որովհետեւ չի լսում։ Դասեք ինչ է абսուրդը, կոռուպցիոն գործարքի վրա բռնված դատավորի գործը, քննում են այնտեղ, եւ դու գնում ես լուսաբանելու, եւ այդ կոռուպցիոն գործարքի մանրամասները չի դեսում։ Այս դա դտնակի կոռուպցիա, այսինքն դու ոչինչ եք փակդատանել, մենք չգիտենք այդ դատավորը մեղավորա թե չէ։ Եթե մեղավորը հանրություն ուզում անպայման լսի, ուզում անուններ լսի, ինքումից է կաշակ վերցել։ Դուք անում եք կոռուպցիան ամենահայտին դատավորություն, դատավարությունը փակ, դե ֆակտո դա սա փակ է, որտեղ դու վիզուալ տեսում ես, դու չես լսում, ամենակարևոր ինֆորմացիան դատանում ձայնից է գալիս, ոչ թե քո շարժերից, որը համար ֆիլմ է, հա։ Եվ այս համը ֆիլմեր կազմակերպելով եւ դեյուրը դնելով, տեսեք, մենք ինչ լավ դատարական համակարգ ունենք, ապակեպատը եւ լրագրողների եւ մյուսների անվտանգություն ապահովված է, սա ուղղակի ուղղված է լրագրողներին ապա խրախուսելու, որպեսզի գնան դատարաններ եւ լուսաբանեն։ Ի դեպ, վերջի տարիներին ի պատիվ ինձ գործընկերներին դի ասեմ, մեր բավականին բարձրացել է դատական լրագրության որակը, իսկ մեր գործընկերները շատ լավ են լուսաբանում, հատկապես երբ որ իրենք հնարավորություն են վիդեոնկարահանելու, իսկ վիդեոն սա ապահով տարբերակ է թե լրագրողի, թե դիմացինի համար, այսինքն ես չեմ վերաշարադրելու քո միտքը, որ դու այդպես մեղադրես, որ ես քեզ սխալը բացած, ես եկել եմ բառացի քեզ նկարում եմ եւ բառացի վերարտադրում եմ իմ տեսանյութում քո խոսքերը։ Եվ այս առումով իրենք զգացել են վտանգը, որովհետև դատական լրագրողները դարձել են շատ պատասխանատու, որ դաշտը լավացել է եւ ամփորձներ շատ քիչ կան այսօր արդեն այստեղ, եւ այս լրագրողների ներկայությունը ազդում է դատավարության ընթացքի վրա, եւ նույնիսկ երբ որ լինում է իշխանությանը հաճո, հա, դատական ակտ, այնուամենայնիվ հանրության իրենք հասցնում են, որ սա փաստորեն անարդարացի դատական մեջ եղե, եւ երբ սա է շատ իրենց խանգարել, եւ փաստորեն այսպեսով փորձում են ապա խրախուսեն, որպեսզի մեր կոլեգաները մտեն դատարաններ եւ լուսաբանեն հանրությանը։ Եվ մի շատ կարեւոր հանգամանք,
հրապարակային դատականից նշանակում է, որ հանրության ցանկացած անդամ կարող է այնտեղ ներկա լինել։ Եթե քո դիստերի դալիճը կարող է մաքսիմում 20-25 մարդ տեղավորել, իսկ լրագրողի սարքած տեսանյութը կարող է 5000 մարդ դիտել, ապա սա ակնհայտ է, որ լրագրողը ինքն է կատարում հրապարակային դատավարությունը հանրությանը հասանելի դարձնելու ֆունկցիան։ Եթե դու նա զրկում ես այդ հնարությունից, իսկ 5000 մարդ չի կարող այդտեղ գալ նստել, նշանակում է, դու հանրությանը զրկում ես քո դատականիստը վերահսկելու իրավունքից, ինչն է ի սկզբանե ունի։ Երեք իրավունք 1-1 դատավորի քմահաճիկով կամ ոչ պատշաճ կազմակերպված այդ գործընթացով կոռումպացված լինելու պատճառով կամ կոռումպացի ինչու ոչ why not ասում են, չէ՞։ Խախտում է փաստը լրագրողի լուսաբանման իրավունքը, աշխատանքային իրավունքը, խախտում մասնագիտական, խախտում է հանրության տեղեկատվություն ստանալու իրավունքը, խախտում է անվստահանալի լսելի լինելու իրավունքը եւ խախտում է դրումբաց եւ հրապարակային դատավարության սկզբունքը, որը պարտադիր է մեր նույնիսկ մեր օրենսդրությամբ։ Իսկ մենք մեր գրած օրենքներն են խախտում։ Պարոնջան, հրաշալի գործընթաց, հրաշալի աշխատանք եք անում, հրաշալի գործընթաց եք սկսել, եւ եթե կարողանանք մենք էլ ձեզ ինչ-որ բանով օգտակար լինենք, միշտ պատրաստ ենք, այնպես որ հուսամ էլի կհանդիպենք, շատ լավ զրույց ստացվեց, շատ հետաքրքիր, ինձ համար էլ շատ հետաքրքիր, որտեվ լրագրողների հետ միշտ առաջվել է մի քիչ այլ ֆորմատով հարցազրույց տալու, այս անգամ հարցազրույց հակառակ էֆեկտը, ասեմ, շատ հաճելի էր։ Նմանապես ես էլ եմ շնորհակալ։ Ուրախ կլինեմ նաև համագործակցել նաև կազմակերպությունները, կարծում եմ մենք ընդհանուր շատ հետաքրքրություններ ունենք, հատկապես դատարանների հետ կապված։ Շնորհակալություն։